Ամբեր 27-ին Գեհիշենք Արցախի 44 օրվա պատերազմը, որ պատահեցավ 2 տարի առաջ, երբ Ադրբեջանի պետությունը հարձակեցավ Արցախի հայ ժողովրդին վրա։ Այս պատերազմը մեծ հետևանքներ ցեկեց. Մահ, վիրավորներ, փչացած ընտանիքներ։ Ներգայիս 13 օրեի վեր Ադրբեջանի պետությունը հարձակեցավ Հայաստանի Հանրապետությունը։ Սեպտեմբեր 12-ին գիշերը Ադրբեջանի բանակը Հայաստանի ինքնիշխան տարածքի սահմանները չարգելով ներս մեդավ։ Ծողեր և վիրավորներով թողելով և ապրելով հաղաղ բնակիչներուն կյանքը։ 100 տարի անցավ մեծ եղեռնեն, թեև հեղինակները Ադրբեջանի հետ գեշանունագեն ցեղասպանության փորձը, ապացույցները մեր առջև են։